Բարևձեզ, ես Մանուշակ Մեմեջրիմյան, բիզնես պարտնյոր Faberlic ընկերությունում եւ այս վիդեոյում ձեզ սիրով կպատմեմ մեր ընկերության եւս երկու հետաքրքիր ու լավ product-ի մասին, որ ինքս օգտագործում եմ եւ արդյունքներից բավականին գոհ եմ։ Ուրեմն ներկայացնելու եմ Faberlic Expert շարքից մաշկի գիշերային խնամք, ահա թթուներով, գիշերային լոսյոն եւ կրեմ։ Ասեմ, որ ի տարբերություն նախորդ վիդեոյի, եթե դիտել եք, նախորդ վիդեոյում ներկայացեցի մեր տնային քիմիական պիլինգը տնային պայմաններում իրականացնելու համար, եթե այնտեղ նշում եմ, որ տվյալ պրոցեդուրան նախատեսված է միայն տարվա ավելի սուր եղանակների համար, ապա տվյալ միջոցի համար չկա այդպիսի եղանակային սահմանափակում, կարող եք օգտագործել կլոր տարին եւ անգամ ամենանուկ մաշկի համար է նախատեսված։ Լուծում է մի շարք խնդիրներ մաշկային, լավացնում է մաշկի տոնուսը, ընդհանուր ձգում է, եթե կա այդպիսի անհրաժեշտություն, լավացնում է մաշկի ռելիեֆը, լավացնում է գույնը և օգնում է մաշկին վերականգնվել և ունենալ ավելի գեղեցիկ և առողջ տեսք։ Ուրեմն ցանկալի ժամանակահատված օգտագործման կախված է ձեր մաշկի տեսակից։ Եթե ձեր մաշկը ավելի բարակ է, նուրբ, ապա նախընտրելի ժամանակահատված օգտագործման 1 ամիսն է։ Եթե ավելի խնդիրներով մաշկ է կամ յուղոտ մաշկ է, նախընտրելի ժամանակահատվածը 3 ամիս, որպեսզի ունենաք ցանկալի արդյունք։ Հիմա խոսենք օգտագործման ձևի մասին։ Արդեն ասացի, որ ինքը գիշերային խնամքի համար է նախատեսված, հարկավոր է գիշերային սովորական մակրող պրոցեդուրաներից հետո արդեն սովորական գիշերային լոսյոնով բամբակե դիսկի օգնությամբ մակրել մաշկը, խուսափելով էլի աչքերի շրջանից, քանի որ իր մեջ ահա թթուներ է պարունակում, եթե ցանկալի չէ շփումը մաշկի աչքերի շուրջ նուրբ մաշկի հետ կարող է վնասել, հնարավոր է, որ այս միջոցն օգտագործելուց ունենակ մի քիչ բարել, չասեմ, հա, մի քիչ ծակծկոցներ կարող եք զգալ, դա նորմալ է, դա թթուների արկայությունն է, որ այդ զգացողությունը կառաջացնի, եթե զգում եք, չգիտեմ, այսպես երևում, ինքը սովորական լոսյոնից ավելի թանձր է, ես իրեն մոտ մի ամիս է, որ օգտագործում եմ, կոնկրետի մաշկի համար 3 ամիս ժամանակահատված է պետք լրիվ ցանկալի արդյունք ունենալու համար, քանի որ յուղոտ է մաշկս։ Ասեմ, որ հոտը չի ասի, որ շատ հաճելի է տարբերություն մյուսների, բայց ինձ դուր է գալիս, ես այս տիպի հոտեր սիրում եմ, ավելի ինքը դեղային ուղղվածություն ունի, այդ երանգներով է հոտը։ Այսպես, ասեմ, որ երբ նրանով դեմքը մաքրեք, բավականին կզարմանա, քանի որ ի տարբերություն սովորական լոսյոնների, տվյալ լոսյոնը ահաթթուները բավականին մանրակրկտորեն ու լավ է մաքրում մաշկը, եւ անգամ այն շատ լավ մաքրված մաշկը, եթե մաքրեք, անպայման ուշադրություն դարձրեք բամբակյա դիսկի վրա, դիսկի գույնին, քանի որ կզգաք և ոչ միայն դիսկի վրա կզգաք, այլ նաև մաշկի վրա կզգաք, թե ինչքան լավ ու մանրակրկտորեն է մաքրում։ Ինչևէ, մաքրելուց հետո թողնում ենք, որպեսզի լասյոնը չորանա հենց դեմքի վրա, և անցնում ենք երկրորդ փուլին։ Կսում ենք գիշերային կրեմը, սովորական, ինչպես որ կկսենք ցանկացած այլ կրեմ, ասեմ, որ այս կրեմը եւս հոտի մաստով մի քիչ ավելի ծանր է, քան լոսյոնինը, բայց հավատացեք, որ հանուն գեղեցկության արժի սրան դիմանալ, ու ասեմ, որ ինքը բավականին արագ անցնում է, առաջին մի րոպեն է, որ ուշադրություն չդարձնեք, արագ կմոռանաք հոտի մասին, ինքը ավելի դեղային հոտ ունի, բայց կարծում եմ գեղեցկությունը արժի դրան, որ ընդամենը 1 րոպե դիմանաք այս հոտին, քանի որ ինքը շատ արագ արդեն ասեցի, ինքը ցնդում է, այդպես երկար չի մնում ու տհաճ զգացողություն չի առաջացնում։ Եվ այսպես, երեխեք ջան, այս երկու պրոցեդուրան անելուց հետո հանգիստ պարկում է քնելու։ Եվ այսպես 3 ամիս առավելագույն ժամանակահատվածը կախված մաշկի տեսակից։ Ես ինքս արդեն 1 ամիս է օգտագործում եմ, ու ասեմ, որ արդյունքը արդեն զգում եմ, և ձեզ էլ միանշանակ խորհուրդ եմ տալիս այս պրոցեդուրան իրականացնել երեկոյան խնամքին։ Այսքանը, սիրելիներս,
Շնորհակալություն, որ ինձ հետ եք, հուսով եմ, որ վիդեոն օգտակար է ձեզ համար, եւ եթե ձեզ հետ աճքիր է մեր ընկերության պրոդուկտը եւ ուզում եք օգտվել այս պրոդուկտից հարմար պայմաններով, ունենալ ձեր օնլայն խանութը մեր ընկերությունում, ես ներքևում կթողնեմ հղումը, որը ձեզ կտա հնարավորություն լրացնել համապատասխան դաշտերը, կկապվեմ ձեզ հետ եւ սիրով կօգնեմ ձեզ օգտվել օնլայն խանութից։ Այսքանը, հաճելի օր բոլորիդ, 在睡觉。